Մտածել եմ։ Օ, հիանալի է։ Տժալու ժամանակը չի արեք։ Ես գիտեմ, թե ոնց ազատվենք մեգից, որ Ինչ ես խոսում, Սեթո, ի՞նչ մեգի։ Կյանքը քացով կփելած սրտից ես բեթին եմ հավերժ գործնում, դու ասում ես մեգի։ Ոնց որ սրտի չի խփի, հա, գլխի տա խփի։ Նախ պետքա մեգին կարողանաս ուղարկես Ամերիկա, որ արդեն մտածես ոնց բեթին հետ բերես։ Ինչ ես խոսում, ոնց կարամ ես մեգին հետ ուղարկեմ Ամերիկա, եթե ինքը հելել է Ամերիկայից, թռել եկել է ասել է Երևան։ Այ որ չթռնես դեմքից, թողես մինչև վերջ խոսամ, կասեմ։ Ասա ինչ ես մտածել։ Նախ պետք է հասկանանք, ինչ հանգամանքներով է մեգին հայտնվել փոլիսում։ Միշտ քո պլաններում մի հատ վտանգավոր բայց է լինում։ Արի այդ բայցից սկսի։ Արեք, դու մեգի հետ պետք է ապրես ընդամենը մեկ օր։ Ինչ ասացին։ Ինձ հիմա բաց են թողնում, բայց պապան պետք է մնա։ Թույնա։ Չէ, ուզում եմ ասեմ, թույնա, որ քեզ ազատ թողեցին, էլի։ Կգնանք տուն, կքնենք, կհանգստանանք, առավոտ նորից կգանք։ Իսկ կարող եմ իմանալ ում տուն ենք գնում, ձեր թե աղջիկների։ Ա, կարաս մորան ասեն աղջիկների մասին։ Իրանք ժամանակավոր են, այդ ուղղակի արեգը մի քիչ ծվեր, բան, տենց թշվառ անցյալը մորանար, էլի։ Ես կերազ էի իմ ապագայում, արեգի նման թշվառ անցյալ ունենալ։ Ամերիկայից ես գալի ու չգիտես։ Ինչ ա խոսում բեք վոկալըդ։ Սեթոն ուզում ասի, որ ես պապայի հետ ահավոր կռվել եմ Ամերիկայից գալուց ու մնալու եմ Հայաստանում, հետ չեմ գնալու։ Չհասկացա, բա ո՞ւմ ա մնալու պապայիդ ողջ… ողջ սերը, դասյարակությունը… Այդ էլ կարևոր չի, կարևորը որ դու Հայաստանում ես ու մենք միասին կապրենք Հայաստանում։ Էսի էլի զանգեց։ Հաղպետես։ Էսին դու ես։ Ինչ էսի, Վաչո ջան։ Հեռախոսը վերցնելուց առաջ ոնց էլ չլինի մտածել ես, էսի էլի զանգեց։ Չէ, հանդասատ։ Չի կարա տենց բանը լինի։ Ուրեմն ավելի ուրախ։ Հիշում ես այսօր ինչ օրը։ Մեր ամուսնության օդնա։ Կարա դառնա մեր ամուսնության, եթե փողերս այսօր չբերես։ Բդատ մի դոպե։ Տենց բնդելո բանդ մի ասա։ Ես գիտեմ ո՞տ տեղից կճադեմ այդ 20,000 դոլարը։ Ոչ մի ամուսնություն չի լինելու։ Ես ընկերուհի ունեմ։ Ունես մի ժամ ժամանակ։ Ու աշխատի չուշանաս։ Թե չէ ամեն րոպե յամա քո մարմնի մասերից մեկը կպակասի։ Մեգի ջան, ես էլ մեր տունը։ Ճիշտ է, չես համեմատի Ամերիկայի պալատների հետ, բայց ես ստեղ երջանիկ եմ։ Ստեղ իսկի տարականները չեն կարա երջանիկ լինել։ Բայց ես երջանիկ եմ, որովհետև ես ամենին ես հասել եմ ինքնուրույն, ոչ թե պապայի փողերով։ Մեգի ջան, սոված չես։ Սոված եմ, ինչ կա ուտելու։ Պիլմենի դու սիրում ես, չէ։ Չէ։ Չէ, քոնին սոված ես, մեր դու սիրում ես, այն ինչ ես եմ սիրում։ Լավ, մի երկու հատ կուտեմ։ Բայց հատիկները վերջացել է, է։ Հա, ճիշտ ասում, հատիկները վերջացել է, մնացել է մենակ ջուրը։ Ջուրը կխմես։ Չէ, շնորհակալություն, ես չիպսով կկշտանամ, օքեյ է։ Պադիո դախպետներ։ Պադիո դախպետներ։
Մեգի ջան, մի զարմացի։ Մեր դուրը ոչ մեկ տուկ-տուկ չի տալիս, որ չջարդվի։ Դատներ, հաց վախտը մեկ է։ Չէ, նորմալ է, մեկին իմ նշանածնա։ Ահա որ։ Դատ, իմ համար հաց վախտը մեկ է։ Մի 20,000 դոդատ վդաս փողա պետք։ Կադակ մի 90 ամսվա վածտակ։ Չհասկացես, բնի համար վարձ եք տալիս։ Ուրքի, ես դեռ այնքան չեմ վաստակում, որ տունը առնենք, դրա համար վարձ ենք տալիս, չէ։ Մի վարկյան կներեք։ Մենք մաքսիմում մի շաբաթ ենք մնալու ստեղ։ Պլյուս քեզ այնքան ամսվա վարձ ենք տվել, որ այդ ընթացքում ես տունը հաստատ կփլվի։ Ախը, որտեղ է։ Անութում։ Քել կպի գործերի։ Ախպետնետ, եթե էսոտ, էսոտ, 20,000 դոլար չտամ, դուք ինձ էլ չեք տենա։ Ավելի ճիշտ ես ձեզ չեմ տենա, որովհետև պատկատ է դեդես աչկետս կհանեն։ Ախպես, ցավացում եմ քեզ։ Ինչ ասեմ։ Լավ էլի ախպետնետ, ձեր համար 20,000 դոլարը ի՞նչ է։ Օդը մի հատ աղջիկ եք տուն բերում, օդը մեկին ավտո եք ադնում։ Տալիս եք, չէ՞։ Ախպետնետ, ի՞նչ է տալու, մտա, դավի բուբիկն է միանա, մտա։ Դուր ինչը խմեմ։ Բրով կխմես, համել է ջուրը երկար բաց մի թող, որովհետև մեր աշխատավարձը ջրի հետ կգնա։ Բայց իմ կարծիքով իշխող այն։ Ոնց որ վարկային կազմակերպության հաճախորդ ունեմ, կյանքումս այսքան խաբած չկայում։ Հետո էլ ինձ էիր ծաղրում, որ ոչ մեկին չեմ նվիրվում քո նման։ Չէի ծաղրում, խորհուրդ էի տալիս։ Պետի ջան, ինձ թվում է քո խորհուրդների կարիքը դու ինքդ հենց հիմա ավելի շատ ունես, քան ես։ Ես գոնե հենց քչից շատից կյանքը վայելում եմ, ես կյանքից մի բան հասկանում եմ։ Մեքենան ծառերին խփելով։ Նվիրած մեքենան։ Ինձ թվում է, երբ որ մեքենան քարուքան դասանում, այդքան էլ էական չի նվիրածը, թե գնաց։ Իսկ էականը սիրտնի չի ցաքարուքան դլինում։ Ուզում եք նրանց առաջ մի քիչ խոսել, ծրվել։ Շնորհակալություն, որ օգնեցիր։ Խնդրեմ, նորեն համեցեք։ Իդեպ այսօր ամանները լվանալու քո հերթնա։ Պետի ջան, այսօր ես մեքենա եմ նվեր ստացել, այդ մեքենան խփել եմ ծառին, հետո էլ ընկել եմ քաղմաս։ Եվ? Եվ այն, որ ես հենց հիմա աման լվալու մուտ ընդհանրապես չունեմ։ Գուտ։ Չհասկացա։ Ես պիտի ստեղ քնը։ Մեգի ջան, ուրիշ պայմաններ չունենք մենք ուղղակի։ Oh my god. Ես ավելի լավ եմ մնայի փոլիսում։ Փոլիսում։ Ավելի ուշ չի։ Կարաս գնաս բարբեր շոպը թալանես, փոլիսը կգա քեզ կտանի փոլիսնոց։ Կամ դուրս գաս բալկոն սայլուտ կրակես։ Բարբերակները շատ են։ Բարի գիշեր ձեզ։ Կլիենտը սկսում է նervenանալ։ Սասկի մի օր էլ չի դիմանա։ Մեգի ջան, կոշիկներդ բարձր տեղ կդնես, որտեւ մեր տանը մկներ կան, կարող են մտնեն կոշիկներից մեջ, չիշիկանեն մարդես, էլի։ Չէ, всё-таки իշխողը։ Ախպետնետ, էս ինչ է կանգնե պատադոկին։ Ես այնքան բարի եմ, որ թողում եմ դու որոշես առաջին ինչն են կտրում։ Բդատ, բայց կդնի տենց բնդելու բանը չանենք, մտնեմ քեզ։ Բայց ինչի մեռնես, այն էլ ինձ։ Կարծում եմ աննան ինչի լինի։ Մի ականջով ապրես կամ իննե հատ մատով։ Ասա, որտեղից սկսենք բդատըս։ Վաճ ջան, բդատըս մի դոպե սպասի էդի։ Դու գիտես ո՞տեղի ու ո՞նցի տեսությունը։ Էդի ո՞րն է։ Էդի է ո՞տ, գիտես ինչ ո՞տ բան կա, գիտես ո՞տեղա, բայց չգիտես ո՞նց վեցցես։ Օրինակ ոսկու շուկայի մատանիները։ Բդած չէ, այն տղեկի մասին եմ խոսում։ Ես գիտեմ, որ դիտանք փող ունեմ, բայց ձեդպես ուժեղ չեմ, որ կադանամ այդ փողը դվեցնեմ։ Վաճայելի քյոլում ա, սուտա խոսում ես։ Առաջարկում եմ առաջինը լեզվից սկսենք։ Բդած կադոխա գիտեք, ես լակոտ եմ։
Բա ինչ ես։ Դատ դե էդի քո կացիկն է, ես էլ քո կացիկը հատկում եմ։ Բայց ես կացիկով չեմ խոսում, ես փաստետով եմ խոսում, բդատ։ Այդ տղեկից մեկը էսո դիդանգետուն մեքենայի ադել։ Էդ ինչ կապ ունի քո պարտքերի հետ։ Դե ես հենց նոր մտածեցի, ինչա պետք անել, որ իրանց բյուդնկալ բումաշնիկները բացվեն մեդ ադաչ։ Այ, տենում ես ես դիրքով ինչ լավա մտածվում։ Երկ ինչ ես մոգոնել։ Բդատ, ուդեմն նայեք։ Չբերեցիր։ Ինչը։ Հաստատ դու ես արկե, չէ՞։ Վա եղավ։ Շատ լավնա։ Ոնց լավնա։ Դե ուզում ասեմ շատ լավա, որ շատ վատնա։ Ահա, լաղը չեմ գցել։ Նորմալ տեղ հաց ուտենք, հա։ Եգի ջան, ուղղակի մենք հլա աշխատավարձ չենք ստացել, չենք կարող մեզ տենց ուրիշ բաներ թույլ տանք։ Ես փող ունեմ։ Է, չէ, մենք չենք կարող մեզ թույլ տանք ուրիշի փողերով ապրել։ Կներեք, դասում ա մի մարդ, ով մինչև օրս նստած ա Փոլադյանների պարանոցի։ Էլ Փոլադյանների պարանոց չկա։ Եգի ջան, համել շատ լավ ա, որ դու ես նեղ պահին իմ կողքին ես, եկել ես մեր տուն։ Ես չեմ կարա ես ուտեմ։ Իստերիկո։ Լավ, եթե չես կարամ, կուզես գնանք քաղաքի լավագույն հունական ռեստորան։ Բա ինչի ես դողում։ Եթե չես նկատում, ցուրտ է։ Չէ, ընդհանրապես ցուրտ չի մեր տանը։ Չէ, չէ, բաբշե ցուրտ չի։ Ամեն դեպքում ինչ ուտե իր էլի շատ համում։ Բոնուսսո։ Վար, ընտանիքում պետք կարգ ու կանոն լինի, հասկանում ես։ Վահ, դեր մտոն բան ասեցիր, ջուրներ պետի թացը։ Դե, չէ, դու ուղակի միստր Գերոսը միշտ համեմատել ես ընտանիքի հետ, ու մենք բոլորս ենք կարծես իսկապես մի ընտանիք լինենք։ Ինչ կծուցանի առակատ, ովը ջան։ Դե ես առաջարկում եմ, որ այս ընտանիքում ամեն մեկս լինենք մեր դիրքում։ Ես կանեմ կանացի գործերը, կլինեմ խոհանոցում, իսկ դու տղամարդկային գործերը։ Հա, ով ջան, եթե նկատի ունես պահեստի գործմործերը, այդ պետք է արդեն ռաֆո լինի։ Վար, իսկ կարողա նոր մարդկանց ընդունենք աշխատանքի ուղղակի ռաֆոս։ Չէ, այ պեջի։ Պեջի գիտես ինչ անի։ Ուտը գնալու ես հարազատ բարեկամ քերի, հորքուր, մորքուր, բերես բոլորին լսեստեղ ու Հայաստանի ամենալավագույն հունական ռեստորանը դարձնելու ես հնդկական կինո։ Բայց ես չեմ ուզում, որ մեր մինուճ արտաղեն բանվորություն անի։ Ասի, դու արդեն տափուկ ոճով չարաշահում ես իմ համբերությունը։ Նախ ինքը չի կարա լինի իմ տղան, ու հետա կանջիտ օղարա, ու երկրորդ, կարող ես տեղն էլ տամ իրան։ Ռաֆոս ծանր մանկություն ա ունեցել, գոնե ջահելությունը թեթև չանցնի այդ երեխու։ Լսի, եթե ուզում ես տես թեթև անցնի, գիտես ինչ պիտի անես, այդ երեխուն ասա թող նիհարի, դարել ա դոկտորսկի կալբաստ։ Դու մոր հետ ես խոսում, զգուշեղի։ Քո բարերի մեջ շատ զգուշ եղի, որ մոր սիրտը չկոտրես։
Չնայած քո նման կոպիտ տղամարդ թե ինչ իմանա, թե ինչ է մոր սիրտը։ Փխրուն, նուր, այդ հեզ ու համբերատար է, դիմացկուն, բայց խոցելի, որ պատրաստ է ամբողջ աշխարհի բեռը տանել իր սերի վրա, մենակ իրա մինուճ արտաղ են լավ զգա իրան։ Լավ, միրում։ Ռաֆո, Ռաֆո, մի ատար ես տեղ։ Հա, պապ ջան։ Ռաֆո ջան, տղես, մի հատ նստի այն աթոռին։ Ինչի, պապ ջան։ Վայ, դես սո սուպուս ենթարկվի էլի, հերը տա չէ վերջի վերջո։ Գոհես։ Մի ռոպե կմոտենաս։ Մի արա, ոչ։ Բարի գալուստ, ընտանիք։ Ո՞վ ու ի՞նչ եմ գեծ։ Չի ենք եք եստեղ։ Որ Մեգին հասկանա, որ մենք միստր գիրոսում աշխատել ենք հավաքարարներ։ Բա որ բեցինգը ինչ ես անել։ Ավելի լավ, ես կունենամ հնարավորություն իր հետ խոսալու։ Միշտ տուպո ես դու։ Հա։ Հան ձեր փրիները։ Գիրոսները եւ թարմ ուտերը բարի ախուժակ, մերսի։ Ժակ, ուտենք ու գնանք պապայիս մոտ, հա՞։ Բարև, համբալ դասական։ Յանին, ես դու էլ բարձր խավներ, էլի հա, այ բարձ։ Արեք, հսով ես Սուպեր Մարիո։ Ես տեղի տնորենն եմ, քուրիկ ջան։ Ռաֆոն մեր հետ աշխատել նախկինում ստեղ։ Հա, առաջ ես տեղ հարունգ էի լվանում, իրանք պոլերը, հետո ես դարատանորեն իրանք է մնացին անգործ, ցավը տանեմ։ Դուք ես տեղ հավաքարար եք աշխատել։ Ես էլ, բայց մեզ գործի շուտ հանեցին։ Աստված իմ, ես ոնց էլ վատ երազում լինեմ։ Թարսա էլի։ Տղեկ ջան, ես ձեզ Աստված էր ուղարկել, հա։ Տղեկ ջան, ես խնդրում եմ հետ վերադարձեք, լուրջ եմ ասում։ Ես ուղղակի արդեն հոգնել եմ այս բանվորությունից։ Չէ, միստր Վարուժան, դա անհնարին բան է։ Վայ, ես ձեզ այնքան փող կտամ, որ ընտանիքն էլ կպահեք, սիրած էլ կպահեք։ Հա, բայց իրանք աշխատավարձը չափը ես եմ չէ որոշելու։ Վարուժ, ասա, եթե պահես դա դասավորել ես, արի խոհանոցի լամպն է փոխի, հա։ Հա, մի րոպե։ Դայջո, խաչում եմ հետ ունենացեք նոր պայմաններ, դրանցված է հետո խոսենք քննարկենք, հա, մերա կացում եմ հետ իր արձարից։ Իրանք չգիտեն դու ով ես, Արեգ։ Բա, Մեգի ջան, ով կմտածես։ Հա, էլի ասեցի, անջատաց ա, վայ։ Մի հատ դարակտում, հանաստատում չէ հետ մի ասում։ Ինչ եմ հագացի ու բաղարի։ Վայ, դե համբերի, ես։ Պլասկակուպցին, ես։ Պլասկակուպցին, կներ ես, ահա։ Եա,
Ես ինչ եք մտության մեջ։ Լույսը մի բարե ու ռոկը։ Այ, տղա ջան, ուզում ես papa-ին տոկը խփի։ Տղա ջան, բարես։ Ես քո առածին մեծանալու վերջի շանսը։ Խաչա լույս անջատի, հա։ Անջատածա։ Մեաթրու։ Ասի չոլը բռնի ինձ մի բռնի։ Դե բռնում եմ։ Ահա։ Պրծակ ես ինձ։ Իհարկե։ Ոչ, Վարուշ ջան։ Դու ինձնից չես պրծնելու, միչև մահը չբաժանի մեզ։ Բալես։ Պապ ջան։ Գիշերը որտեղ ես անցկացրել։ Կզարմանաս, բայց Արեգենց տանը։ Ո՞նց ես Արեգին գտել։ Չնայած շատ լավ է։ Հետ լավ չի գիտես, պապ։ Արեգը կռվել է հոր հետ ու հրաժարվել ժառանգությունից։ Հաստորեն Լուսին դրա համար է դից գաղտնիքներով մեր հետ խոսում։ Պապ, Արեգը այնքան թշվառ ու աղքատ է ապրում, որ կարա դասվի Forbes-ի ամենաաղքատ մարդկանց շարքին։ Ուրեմն, էլ ձեր ամուսնանալու իմաստը ո՞րն է։ Ես արա մտածում։ Մի մտած բալես, ես քո համար ուրիշ հարուստ փեսացու կճարեմ։ Մենակ ստեղից դուրս գամ, հետո, հայդե, չես ուզում միատ իմ գործերից հարցնես։ Պապ, դե ճիշտ ասած մի երկու բառով քնի չասած, բայց եթե ուզում ես ավելի մանրամասնի։ Սեթո, իսկ այդ քո մտածած պլանը կաշխատի իսկ քեզ։ Անենց չեմ գծագրել, որ չաշխատի արխային։ Աղքատ պայմաններ, սով, հավաքարություն, այս ամեն ինչը Մեգին կպատմի հորը։ Հա ու հավաքնել կասի, որ ես իրան ապագա չեմ, չէ՞։ Մնում է Մեգին ժամանակիցի ճանապարհենք Ամերիկա։ Հա ու մի անգամից օթանավականից կգնանք Բետի հետ խոսալու։ Չմտածես, մի հատ գժական պլաններ Բետին հետ բերելու մասին կմտածես։ Այ որ էլ մտածես, երկու ոդկով կմտնես աչքս։ Քեզ հավերժ պարտական կլնեմ, անգամ երեք ուսանունը քո անունով կդնեմ, լուրջ եմ ասում։ Բա որ աղջիկ ծնվեց։ Որ աղջիկ ծնվի, բան կանեմ։ Անունը կդնեմ Սեթուհի։ Սեթին է էլի լավ անուն է տարածված։ Լավ դե վայ։ Փակ համարիկ զանգում են։ Ալո։ Լիզան մեր մոտ է։ Ու եթե ուզում ես ինքան վտանգ վերադառնա իր կյանքին բնականոնում, 20000 դոլար փող ես պատրաստում։ Ա, երևի սխալ եք զանգել, ես այդքան փող չունեմ։ Ո՞վ։ Փող չունես ու ընկերոդ մաշնա ես առնում։ Մի տեսակ չի բռնում։ Հնեց որ կամ 20000 դոլար կամ Լիզայի կյանք։ Հա, բայց չասես ո՞նց գտնենք իրան։ Էլ ի՞նչ ասի, պարզ չի ո՞նց գտնենք։ Առավոտը ո՞վ էր ուզում մեզնից 20000 դոլար։ Արա։ Օֆ։ Պանդալով։